Ce ramă și nevoie te vine, mă, ce? Ecoasa fiind cât vrei. Păi ce ramă și Te հերանստում ենք, հերանստումն աննեց է, մենք ես միայն եմ կրված, բայց ամուսնուն հետ եմ մնացել, ես զաքսավորած չենք, երեխեք իմ ազգանունով է։ Հա, ինքը այսինքն դուք ձեր հերանստանից դուրս եկեք ամուսնացել եք, Դոմինգի մեջ եք ամուսնացել, մնացել եք Դոմինգի մեջ, ինքն էլ դուք հերանստ հետ տուն ստացել էր, հա? Չէ, հերանք տուն ունեին, մենք պրոստը իրանց հետ չենք ապրել, սկզբից է Դոմինգի մեջ են ապրել։ Հա, դուք ամուսնացել եք Դոմինգի մեջ։ Թազատուն ստացել են իրանք, թե՞։ Չէ, չէ, եկա Տնագի մեջ եք ամուսնացել, տնագի մեջ կաբրիկ միջև էր։ Հա, 94 թվականի։ Այո, առաջ մոդուլը կաբրենք։ Այս մոդուլներով քանդի բան են, ինչտեղ հետո այստեղ ապրանք, այս դեմը մոդուլը։ Այդ ժամանակ իրան կոր ապրել։ Դեռ բաժարը ընկա, ինչտեղ եկանք այստեղ էլ։ Ես 94 թվականի մայիսին եմ եկել թող։ Դե չէ՞ դա աշկից է, դա չէ՞ հոկտեմբերը մնացինք մեր 5 տարի, նադիգից գեղը 4-ով։ Դե հերան գեղանք չէ։ Ինչ է կարճը, դաս գնացել եք ես այդ, չէ։ Հա, գնացել եք։ Ուրեմն շնորհ կամ անվարձահատույց դրամատելով, բայց այս տարածքը նաև վաճարկի ենթակա չէ, ես փաստով եմ վարդուշտ ձեր տնակը հանեմ, տարածված երկար մնա, այս տնակը երկար ժամանակ չհանեմ, ես որ այս տնակը… Բայց իմացել եմ ես, այս տարածքը վաճարված չէ, սիկավ գոտի է, Ես էլ դումնելով հանեն, ճանապարհը։ Ճանապարհն է, այսինքն այս տարածքը վաճարքի ենթակա չէ։ Ենթակա չէ։ Այսինքն դու մարդ ծախսել է, իմաց չունի այս տարածքի ես նայեմ, որ կոպ բոլոր սերանդով են, ես չեմ կարկավորում։ Լավ։ Հետո որոշակի օգնություն ցուցաբերված։ Մոսկվայից, նախկին Երևանից, ոչ թե Գյումրիից, մի շատ լավ կին, որ ցանկացավ իր անունը
հրապարակվի, ձեզ կմար փոխան, ձեզ նաև Կանադայից, հայ առաքելական եկեղեցու Կանադայի թեմը, ձեզ երեխաներին թոշակ է նշանակի, երեք ամիսը մեկ կմար կստանաք, նաև երիտասարդները բարելափայտ բերեցին, էլ ինձ ցանկություն ունեք, որ երեխեք ինչ կերազեն ունենալ, Հազիս ճան, ինչ կերազեր ունենալ, Հայսի կանխան, գերսետ, հատքոտ, գերսետ, Ապրես.